Արևծես։ Ես Ռոզան Մխիթարյանն եմ։ Արմատներով Արևմտյան Հայաստանի խոտ բրնաշեն գավառի ինկուզի գյուղից։ Պապը Սարգս Բաղդասար Մխիթարյանը հայկական ջարդերի ժամանակ միանում է Անդրանիկ Զորավարի ջոկատին եւ ազատագրական մարտերից մեկում ծաներ վիրավորվում։ Որնէլ տարիներ անց պատիառը դառնում երիտասարդ կյանքի ցերանալուն, երբ հայրիկս ընդամենը 3 տարեկան էր։ Ես ապա պիս չեմ տեսել ցավոք։ Իմ նախնիները արևմտյան Հայաստանում շատ հայտնի սնխջիներ էին։ Երբ աիցելում եմ նրանց ծննթավայրը, խոտ բռնաշենի ինկուզիթ գյուղը, որ նայժմ կոճվում է մուտքի, իսկ գյուղը գուզիկ, տեղաբնակ քրդերը պատում են իմեծ իմ ապպի։ Մխիթար ապապի եւ իր որթիների հայտնի բժիշկ լինելու մասին։ Իտեպ սնղչի գրքոն հիշատակվում է Խաչիկ ዳշտենցի Խոտեդամ վեպում եւ հայտնի լրագրող եւ արցակագիր Վրեժ Սարոխանյանի մի շարք գրքերում։ Մխիթար ապապի ժառանգները ի վերус դրված բժշկությունը շարունակեցին եւ շարունակում են նաեւ այստեղ։ Կակհավաձորի Եշիլի հայտնի սնղչի մանուկը Մխիթար մեծ papis շարունակություններ ձմվել եմ Թալինի տարածաշրջանի Կակհավաձուր գյուղում մանկավարշի ընտանիքում սովորել եւ ավարտել եմ Երևանի Խաչատուր Աբովյանի անվան հայկական պետական մանկավարժական համալսարանը Աշխատանքի եմ անցել Կակհավաձորի Մեսրոպ Մխիթարյանի անվան միջնակարգ դպրոցում որպես հայոց լեզվի եւ գրականության ուսուցչուհի, ապա փոխտնորեն ուսմնական գծով։ Դպրոցում ստեղծեցի ազգագրական ֆիդայի երկի բարի համույթը եւ աշակերտներից ուսուսանեցի ազգային երգն ու ծառը։ Հայրս Ստոնական Մխիթարյանն ու երեք եղբայրներս Ար차քյան ազատամարտի կամավորներ են։ Մեծ եղբայրս Մեսրոպ Մխիթարյանը զոովել է 1992 թվականին Լաչինի Ղոջազի բարձունքում։ Եվ մեր ցնընթավայր Կակհավածուրի ճիշնակարք դպրոցը Գյուղի բնակիչների հորդորով Անվան կոչվեց իղբորըս Մեսրոպ Մխիթարյանի անունով։ Ի հաշտակ նրա մեծատարով մարտ դինելու եւ մեծ հայ։ Եղբայրըս ապարգևաթվել է նաեւ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության արիական մեդալներով։ 2001 թվականին ես meckնել եմ Արցախ քարվաճարի շրջանի սամանամերց քարաչինար գյուղը, որը նորած ստեղծել եւ դպրոց էր անراجեշտ գյուղը հիմնադրելու համար։ Այդ ժամանակ գյուղում կային արդեն թվում 18 աշակերտներ, դպրոցը հասակ տարբեր տարիքի երեխաներ, դպրոցը դեռևս չէր ցորցում, քանի որ դպրոցի շենքը դեռևս կառուցման փուլում էր։ Այև չկային մասնակետ ուսուցիչներ։ Գյուղում տեղավորվելու ցան միջապես հետո ես անցա մանկավարժական դպրոցเนությանը։ Հավաքեցի բոլոր դպրոցահասակաշակերտերին, բաժանեցի խմբերի երկու խմբի, մեկը տարական խումբ, դասավանդում էին բոլոր առարկաները եւ մեծ խմբին հայոց լեզու դրականություն գրեթե 1 տարի է ստիպված էի աշխատել անվճար, որཔիսի գյուղը մնացած վեր եւ դեռ չլինելու պատճառով մարտիկ չհրանային գյուղից։ Տարիներ շարունակ գյուղը չուներ էլեկտրականացություն, գազաֆիկացված չէր, տրանսպորտային միջոցներ չկար։ Հարվաճառից դասագրքեր տեղափոխելու համար մենք բավականին երկար ճանապարհ էին կանցնում։ Բասմաթիվ դժվարություններ հաղթահարելով ես կարողացա 1 տարի հետո հիմնադրել Караչինարի միջնակարգ դպրոցը։ Կայացավ դյուղը, կայացավ նաև դպրոցը, ում մենք ունեցանք բավականին հաջողություններ ուսման բնակավառուն։ Երեխաների թվակը ամեն տարի համալրվում էր, համալրվեց նաև սուսչական կազմը, որտեղ մենք ունեցանք բավականին հաջողություններ։ 2001-ից մինչև 2020 թվականի նոյեմբեր ամիսը ապրիլ եւ աշխատել եմ Սամանամերցյոգում։ Իսկ Չարաբաստիկ պատերազմի ավարտից հետո ստիպված եւ հարկադրաբար վերադարձել եմ Երևան։ Այժմ աշխատում եմ, եմ Երևանի 118 ավակ դպրոցում որպես սուսուցի օգնական։ Ամուսնացած չեմ, ճունեմ երեխաներ։ Արեմտյան Հայաստանի կառավարություն կառույցի հետ ցանոթացել եմ Facebook-յան էջից ցանկություն եմ հայտնել անթամագրվելու Աշխամազգային ժողովի ապակամավորության թեկնածուի ըստ հետևյալն է. Եղնը, կատարել աշխատանքներ արևմտյան Հայաստանում ապրող տեղաբնիկների հետ, կազմակերպել օնլայն քննարկումներ նրանց ինքնության հայկական արմատների բացահայտման վերաբերյալ կատարել ուսումնասիրություններ արևմտյան հայաստանի ոչ նյութական մշակույթային ժառանգությունների վերաբերյալ մեծ ցանկություն ունեմ կ արևմտյան հայաստանում ապրող քրդախոս եւ թուրքախոս հայերի համար կազմակերպել օնլայն հարթակով դասընթացներ նրանց հայերեն ուսուսանելու համար արևմտյան հայաստանում ապրող ծպտյալ հայերին հորդորում եմ վերադառնալ իրենց հայկական արմատներին անկախ քրոնական պատկանելությունից համախմբվել աշխարում սփռված ողջ հայությամբ եւ մանրիկ քայլերով առաջ գնալ դեպի նպատակ դեպի գործ դեպի արևմտյան հայաստանի կառավարության կայացման